Բարև ձեզ։ Կուզեինք իմանայինք գյուղում բնակիչների քանի տոկոսն է վարկերի տակ։ 90%-ը։ Դուք անձամբ վարկ ունեք։ Այո, դու մեր սարկում։ Իսկ կարողանու՞մ եք վարկը մարել։ Այո։ Այո։ Տոկոսներից բան ընդհանուր գոհ եք։ Տոկոսը բարձր է։ Բարձր է։ Շատ։ Նոր պարնիկներ եք տեսնում, որ բացում են։ Եխել չունեն, սարկում են էլի։ Այսինքն մեր գյուղացին չի սարկում, դրսից եկածներն են։ Գյուղի 80%-ը համարյա վարկ։ Կուզեինք իմանայինք ձեր գյուղում ոնց է իրավիճակը, որտեղ շատ գյուղեր ենք կողքը մտել։ Կարող ա գիտես, մեր գյուղը մեռածների մեջ են։ Սաղի մեջ մեր գյուղն էլ ա մտնում իշտ ազգերիցը։ Ես վերջել եմ, բայց արդեն վերջացրել եմ ես իմ վարկը։ Պրծել եմ այդ ցավից, դարդից, կարամասն։ Շատ դժվար ա, որովհետև տոկոսները շատ բարձր ա, աղջիկ ջան։ Ահա որ բարձր են տոկոսները։ Ինչի համար եք վերցրել։ Դե ասենք թե ծեբլիցա ունենք, ասենք ջերմոցներ, աշխատանք, պետք է էլի այդ փողը։ Բարև ձեզ, ձեր ջերմոցն ա սա։ Ինչ եք էստեղ խաչեցնում։ Փողն են, որ այդպեսնե։ Ինչու՞։ Ձմռան եղանակին կարողանում եք ջերմացնել։ Եթե գազ տան, կջերմացնենք էլի։ Ինչի գազ չկա։ Չեն տալիս։ Ինչու՞։ Չգիտեմ։ Կանխավճար են ուզում, փաստաթղթեր են ուզում։ Տենց։ Բայց եղել է ստեղ գազ։ Հա։ Այս տարի են անջատել։ Հիմա հա։ Իսկ ուրիշներինը։ Ուրիշներինն էլ ահագին ջերմոցներ չի աշխատում։ Հիմա է պետք էր տար, որ ահագին բերք ունեի սապճացա։ Չեք մտածել վարկ վերցնել։ Դե վարկ ենքան սաղել, վարկ ունենք էլ չեն դեր վարկել չեն տալի։ Դուք վարկ ունեք։ Այո։ Ինչի համար եք վերցրել։ Վերցրել է սածիլը առնելու, ջերմոցը բերքի բերելու, ծմերը որ չտաքացրեցի, էլ չեմ էլ կարա այդ էլ փակեմ։ Բայց ինչ արնելու։ Չգիտեմ։ Ձեր գյուղում մարդիկ կան, որ ասենք բնակարան կամ մեքենա են կորցրել այդ պատճառով։ Լիքը։ Պատճառում են հիմա, հա։ Այն հարևանս ջերմոցով, ջերմոցներն էլ ծախեց, էլի չպրծավ։ Հիմա ստիպած ընտանիքին վեկալես գնաց, հիմա դատարկատում է։ Վարկ վերցրել եք։ Շատ։ Քանի տարի է մենք վարկեր ենք փակում։ Շատ-շատ։ Ջերմոցի համար եք վերցրել։ Երևակայի ջերմոցի համար մենակ։ Հա, ջերմոցի համար։ Ես էլ Մոսկվա եմ գնում, ասենք բերում եմ ընտեղից, ես ընտեղ եմ աշխատում։ Հա, շատ դժվար է։ Ամենաշատը ինչ վարկեր են վերցնում գյուղացիները։ Գյուղնշանակության հողի սոցիալական 1000 պրոբլեմներ կա, այդ պրոբլեմների համար է հիմնականում արվում, այն ինչի համար պիտի արվի։ Իսկ տոկոսներից չեմ բողոքում։ Ոնց կարող, տոկոսները բարձրացնում ես, կանաչն է բարձր։ Համայնքի գյուղատեսական նշանակության վարկ չենք ստացել։ Բավականին քաշք շուկա, փաստաթղթերի հետ կապած 1000 մի խնդիրներ առաջանում։ Եթե հնարավորություն ստեղծի, որ վարկի տրվելու ավելի մատչելի կերպով տրվի, մատչելի նկատմամբ փաստաթղթային խնդիրները, հնարավորություն կլինի վերցնել գյուղատեսական գործունեություն ծավալել։ Ես չգիտեմ համայնքից մի բնակիչ, որը վարկը վերցացնի ու չմարացնի։ Այս համայնքում էլի բան չկա։ Ուզում ենք իմանայինք վարկով գումար վերցրել եք։ Հա։ Ինչ եք վերցրել։ Ինչի, ինչ նպատակով։ Քրշի։ Կարողանում եք վճարել։ Չգիտեմ, հենց նոր եմ եկել բանկից, հələ չգիտեմ վճարել է, դա հարց է։